Kartsev գոհես մնում քո ստեղծած բանաստեղծությունից, քո ստեղծածից գոհես մնում, այ ամենամեծ հուզմունքը, ընդդուք մինչև քորացավի հասնող հուզմունքը դա։ Քեզնից հետո ինչքան ասես սերեր, ինչքան ասես համբույր քեզնից հետո։ Քեզնից հետո ինչքան ասես գգվանք, հեղեղ, ինչքան ասես կրկոտ խավար քեզնից հետո։ Քեզնից հետո ինչքան ասես վեճեր, ինչքան ասես խեղճեր քեզնից հետո։ Քեզնից հետո ինչքան ասես արցունք, ինչքան ասես կարոտ քեզնից հետո։ Քեզնից հետո ինչքան ասես կանչեր, ինչքան ասես փոփլիսոփայությունը ընդհանրապես կարևոր տեղ, դիրք եւ չափ ունի իմ ստեղծագործական կյանքի մեջ։